Հուլիսի 21-ի երեկոյան ուժեղացված ծառայություն իրականացվեց մայրաքաղաքում։ Մեկնարկից առաջ ոստիկանության պետի տեղակալ Արամ Հովանիսյանը հրահանգավորեց ուժեղացված ծառայությանը ներգրավված քրեական ոստիկանության գլխավոր վարչության, Երևան քաղաքի վարչության ու ենթակա ստորաբաժանումների, պարեկային ծառայության ու ճանապարհային ոստիկանության ծառայողներին։ Ոստիկանության պետի տեղակալը ստորաբաժանումների ղեկավարներին ներկայացրեց ուժեղացված ծառայության նպատակները՝ հասարակական կարգի պահպանություն, ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովում, հանցագործությունների և վարչական իրավախախտումների կանխում ու բացահայտում։ Երևանում եւ Երևան մտնող ճանապարհահատվածներում իրականացված ուժեղացված ծառայության ընթացքում տարբեր կասկածանքներով բաժիններ բերմանը ենթարկվել 49 անձ։ Կատարվել են խուզարկություններ ու զննություններ, որոնց արդյունքում հայտնաբերվել են տարբեր տեսակի հրազեններ ընդհանուր 10 հատ։ Զինամթերք այդ թվում փամփուշտներ։ Հայտնաբերվել են նաև մահակներ։ Ուժեղացված ծառայության ընթացքում բացահայտվել է նաև Ապոյնի թմրաշրջանառության 4 դեպք, հայտնաբերվել են տարբեր տեսակի թմրամիջոցներ, այդ թվում մեթամֆետամինի նմանվող։ Հայտնաբերվել են նաև կեղծ համարանիշեր։ Բերման ենթարկված անձանցից 2-ը ձերբակալվել է։ Կարող ենք արձանագրել, որ ուժեղացված ծառայությունն արդյունավետ էր, նմանօրինակ հատուկ միջոցառումները պարբերական են։